Մայրաքաղաքի սրտում Կասկադում ամենահայտնի ռեստորաններից մեկը համարվում է SEO 3 Երևանը։ Այս ռեստորանը տարբերվում է քաղաքի բոլոր ռեստորաններից իր հետաքրքիր գաղափարով։ Անմիջապես սեղանների վրա այցելուներն են պատրաստում իրենց ուտեստը, դե իհարկե ըստ ցանկության։ Իսկ թե ով է այս ռեստորանի սեփականատերը, այդ դրա մասին քչերը գիտեն։ Ժամանակին մեծ լսարան ունեցող եւ ճաշակ թելադրող ՀՏ Հայկոն այսօր եւս զբաղվում է ռեստորանային բիզնեսով, չնայած սա Հայկի միակ ռեստորանը չէ։ Ժամանակին վերջինս փապ ուներ, Նայթիզը, սակայն մի քանի տարի առաջ այն փակվեց։ Իդեպ հոսակցություններ կան, որ Հայկոն այլ բիզնեսներ եւս ունի, սակայն այդ տեղեկությունները հավաստի չեն։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։